Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումները եւ ինչպես բազմիցս նշել եմ, իսկապես այս օրերին մենք ականատես ենք լինում մի շարք հետաքրքիր զարգացումների, ոչ միայն քաղաքական ոլորտում, այլ ընդհանրապես մեր հանրապետությունում տեղի են ունենում այնպիսի իրադարձություններ, որ պարզապես շատերի համար սա անհասկանալի իրավիճակ է։ Մենք այսօր մեր տաղավարում առաջին անգամ որպես կուսակցության նախագահ, այն էլ Արդար Հայաստան կուսակցության նախագահ հյուրընկալել ենք փաստաբան Նորայր Նորիկյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Մուսյան։ Պարոն Նորիկյան, նախ շատ ուրախ եմ, որ նոր կուսակցություն է ստեղծվել եւ դուք եք գլխավորում, որտեղ իմանալով ձեզ որպես պարկեշտ ազնի մարդու, գիտեմ, որ այդ կուսակցությունը չի դառնա հերթական մի այնպիսի կառույց, ով պիտի ծառայի այս կամ այն ուժերին, այլ իր առջև խնդիր է դրել եւ այն էլ ինչպիսի անունով Արդար Հայաստան, մի բան, որը մենք վաղուց երազում ենք։ Այ կուզենայի նախ մի քանի խոսքով մեզ ներկայացնեիք Արդար Հայաստան կուսակցության հիմնական խնդիրները, նպատակները։ Շնորհակալ եմ պարոն Ղուշչյան հրավերի եւ շատ կարեւոր հարցադրումների համար։ Դուք իսկապես ճիշտ եք ասում, որովհետեւ մենք շատ հնչեղ, ինչպես նաեւ պատասխանատու անուն ենք ընտրել մեր կուսակցության համար, մի շատ պարզ պատճառով։ Տարիներ շարունակ արդարության ճգնաժամը Հայաստանում ցավոք սրտի չհաղթահարվեց անգամ հեղափոխությունից հետո 2018 թվականին մեր հանրության լայն շրջանակների մոտ կար լուրջ սպասելիքներ ու ակնկալիքներ, որ Հայաստանի Հանրապետությունում կվերականգնվի օրինականությունը, բոլորի համար կստեղծվեն հավասար պայմաններ, Հայաստանի Հանրապետությունում պատժի անխուսափելիության սկզբունքը կգործի, որևէ անմեղ մարդ չի ենթարկվի պատասխանատվության, իսկ բոլոր մեղավորներին կտրվի համարժեք իրավական գնահատական, կստեղծվի արդար հասարակություն եւ վերջապես արդար Հայաստան։ Ցավոք սրտի վերջի 2.5-3 տարիները գալիս են հիմնավորելու, որ մենք մնացել ենք նույն ճահճի մեջ, արդարության ճգնաժամի մեջ, ինչպես հեղափոխությունից առաջ, այնպես էլ հեղափոխությունից հետո։ Հետևաբար վերջի ժամանակներում ես եւ իմ գաղափարակից ընկերների հետ միասին դեռևս 2020 թվականի գարնանը մայիս ամսին ստեղծեցինք Արդար Հայաստան հանրային նախաձեռնությունը։ Մեկ տարվա ընթացքում մենք ըստ էության որոշակի գաղափարներ գեներացրեցինք, որի արդյունքը եւ հանրագումարը եղավ սույն թվականի փետրվարի 20-ին Արդար Հայաստան կուսակցության հիմնադիր համագումարի կազմակերպումն ու հրավիրումն ու անցկացումը։ Մեր հիմնական շեշտադրումները հետևյալն են, որ մեր ազգային ինքնության հիմքի եւ սոցիալ-տնտեսական բարեկեցության, ինչպես նաեւ հուսալի պաշտպանական համակարգի ձևավորման միջոցով ուժեղ եւ ազդեցիկ հայկական պետության ձևավորումը։ Մենք գտնում ենք, պարոն Ղուշչյան, որ պետք է վերականգնել կիսանախագահական կառավարման համակարգը, պետք է ձգտել ձևավորել միջին խավ, որովհետեւ միջին խավն է ցանկացած երկրի զարգացման առանցքը։ Առանց այդ խավի ձևավորման ու կայացման մենք չենք ունենալու բարեկեցիկ պետություն։ Մենք ձգտում ենք ստեղծել իսկապես արդար հասարակություն, որտեղ յուրաքանչյուրի իրավունքներն ու շահերը պաշտպանված կլինեն ոչ թե անհատի քիմքով կամ քմաճույքով, այլ օրենքով, սահմանադրությամբ։ Մենք ձգտում ենք Հայաստանում անշրջելի դարձնել սահմանադրական գաղափարաբանությունը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ իրավական պետության փիլիսոփայությունը պետք է կյանքի նորմ դառնա մեր կյանքի բոլոր ոլորտերում, այսինքն մարդիկ պետք է պաշտպանված լինեն օրենքներով, իրավունքով, իրավունքի գերակայությունը պետք է մեզ ուղեկից լինի, պետք է մարդիկ զգան իրենց պաշտպանված ու անվտանգ, պետք է մեր հարաբերությունները վերականգնվեն եւ բարիդրացիական լինեն աշխարհաքաղաքական բոլոր երկրների հետ։ Մենք տեսանք, որ վերջի 2.5 տարիներին ցավոք սրտի խաթարվեց Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը։ Մենք տեսանք, որ Հայաստանի հետ իրենց հարաբերությունները սառեցեցին կամ անգամ փճացրեցին կամ այդ հարաբերությունները զրոյացրեցին այնպիսի առանց
առանցքային երկրներ, ինչպիսիք են Իրանը, Եվրոմիությունը, Ամերիկան, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ըստ էության բարդացան եւ չկան այն նշույլները, որոնք հույս կտան արձանագրելու, որ բարելավման ուրեմն դինամիկա է նկատվում։ Հետևաբար մեր երկիրը այսօր ցավոք սրտի հայտնվել է բարդագույն իրավիճակի մեջ եւ այդ բարդագույն իրավիճակից դուրս գալու, այդ պատասխանատվությունը ստանձնելու, որոշակիորեն հայրենիքի առջև ծառացած խնդիրները լուծելուն էր միտված մեր ուրեմն քաղաքականություն մուտք գործելը։ Հուսով եմ, որ մեր ժողովուրդը ըմբռնումով կմոտենա կուսակցության ձևավորման գործընթացին։ Ես ինքս հասկանում եմ, որ տարիներ շարունակ կուսակցություն անվանումը եւ կուսակցությունները վարկաբեկված են եւ չեն վայելում անհրաժեշտ հեղինակություն մեր հանրության կողմից, բայց ես խնդրում եմ եւ ակնկալում եմ մեր հանրությունից, որ ըմբռնումով մոտենան մեր այս որոշմանը, որովհետեւ քաղաքական գործընթացներին մասնակցելու այլ ձև, քան կուսակցական գործունեությունն է, դա հնարավոր չէ։ Հիմա մեզ կարող են ասել, որ չստեղծեինք նորը այլ որևէ կուսակցության անդամագրվեինք, գիտեք ինչ, շատ ենք մտորել նաև այդ մասին, պարոն Ղուշյան, բայց եկանք հասանք այն հանգրվանի, որ քաղաքական դաշտի նոր որակ ու շունչ է անհրաժեշտ։ Մարդիկ, ովքեր որևէ ձևով արատավորված չեն, մարդիկ, որոնք որևէ ձևով ներքաշված չեն եղել որևէ խարդավանքների մեջ, բանսարկությունների մեջ, մարդիկ, որոնք փորձում են նոր ձեռագիր բերել։ Ահա դրան էր միտված նաև Արդար Հայաստանի կառուցմանը, կուսակցության ձևավորմանը։ Մենք վճռական ենք տրամադրված, փորձելու ենք մեր առջև դրված խնդիրները լուծելու համար ստեղծել համապատասխան նախադրյալներ եւ անսալ մեր հանրության աջակցությունը։ Իհարկե, ցանկացած նոր կուսակցություն, ինչպես ասում են, նոր սպասումներ են, նոր հույսեր, նոր ծրագրեր, ավանդական կուսակցությունները եւ հատկապես այս օրերին հայրենիքի փրկության շարժման ծրագիրը գաղափարը իրականացնող 17 կուսակցությունների կողմից կամ որևիցե այլ կուսակցական կառույցի կողմից չեն արվել ձեզ առաջարկներ։ Ոչ չեն արվել, հարգելի պարոն Ղուշյան, ասեմ ձեզ, որ մենք դեմ ենք այդ սև ու սպիտակ այդ կեղծ օրակարգի գործունեությանը մեր երկրում, ավելին ասեմ, այսօրվա բարդագույն իրավիճակը հենց պայմանավորված է այդ սև ու սպիտակի արհեստական օրակարգի ձևավորմամբ ու գործունեությամբ։ Ես կարծում եմ, որ այդպիսի մտայնությամբ առաջնորդվելը որևէ բանի չի բերելու մեր երկրին, թե սևերը, թե սպիտակները վերջնարդյունքում կռախի են առաջ են կանգնացնելու մեր երկիրը, պետք է Հայաստանի Հանրապետությունում բնականոն զարգացումը ապահովել սև ու սպիտակի հարթությունից դուրս, որովհետև մենք յուրաքանչյուրս յուրովի մեր տեղում ենք գտնվում, մեր հայրենիքի մասին մտահոգված քաղաքացիներ ենք, հանրությանը չի կարելի սովտավորել, հանրությանը հասարակությանը չի կարելի բաժանել տարբեր գույների։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է ունենալ իր պատկերացումը հայրենիքի պետության զարգացման վերաբերյալ, բայց ես դեմ եմ այսպիսի գունավորմանը։ Ինչ վերաբերվում է 17 քաղաքական ուժերին, պարոն Ղուշյան, կյանքը ապացուցեց, որ նրանց կողմից գեներացվող օրակարգը չի ստանում հանրության լայն աջակցությունը, որովհետև այդ 17 քաղաքական ուժերի առանցքը կազմող քաղաքական կուսակցությունները ցավոք սրտի կամ դժբախտաբար տարիներ շարունակ ունեցել են հնարավորություն ավելի լավ պետություն կառուցելու, եղել են իշխանություն ու 20 եւ ավելի տարիներ եւ իրենց այդ կառավարման տարիներին մենք կուտակել ենք այնպիսի բարդագույն խնդիրներ, հուսալքություն ենք ստեղծել հանրության մեջ, հավատի բացակայություն, հենց այդ արդարության ճգնաժամը, որ այսօր արկա է, նաեւ պայմանավորված էր նրանց ապիկար իշխանությամբ եւ ամենավերջին կարեւորը, եթե նրանք լավ աշխատեին, պարոն Ղուշյան, այսօրվա իշխանությունը երբեք չէր լինի։ Այսօրվա իշխանության գոյությունը 17 քաղաքական կուսակցությունների առանցքը կազմող քաղաքական կուսակցությունների անփառոնակ գործունեության արդյունքն է։ Եթե նրանք լավ աշխատեին, նրանց ոչ ոք չէր մերժի, նրանց ոչ ոք չէր հեռացնի քաղաքական իշխանությունից, այս իշխանություններ չէր լինի։ Հետևաբար այսօր այս իշխանության սխալների, ձախողումների, տապալումների ֆոնին հանդես գալ լուսապսակ իբր թե ներկանալ, որ իրենք սուրբ են եղել եւ իրենք կարողացել են իրենց կառավարման ժամանակ արդարացնել հանրության ակնկալիքները։ Ես կարծում եմ, որ արդար չէ եւ ազնիվ չէ։ Եվ հենց սա էլ բերեց նրան, որ նրանց կողմից բարձրացված օրակարգը չստացավ հանրության աջակցությունը։ Հանրությունը չգնաց նրանց հետևից, մեծ աջակցություն չտվեց նրանց։ Այո, որոշակի զանգված հավաքում են, բայց դա այն կրիտիկական զանգվածը չի։ Հանրությունը ակնհայտ չի ցանկանում նախկիների վերադարձը, բայց դա չի նշանակում, որ գործողներն էլ պետք է շարունակեն այսպիսի ուրեմն
անհասկանալի քաղաքականությունը, որը մեզ ոչ միտեղ չի տանելու։ Ընդ որում ասեմ ձեզ, այսօրվա իշխանության գոյությունը քիչ առաջ ասեցի, նախկիների անփառունակ գործունեության հետևանքն է։ Նախկիների այս ակտիվությունն էլ գործող իշխանության ուրեմն տապալումների արդյունքն է։ Եթե գործող իշխանությունը լավ աշխատեր, նախկիների լեզուն այսքան երկար չէր լինի։ Գիտեք ինչ, այնպիսի իրավիճակում ենք հայտնվել, որ այս երկրում պատասխան տվողները պատասխան են պահանջում։ Այն մարդիկ, ովքեր պետք է պատասխան տային օրենքի, օրինականության առաջ, այսօր պատասխան են պահանջում։ Այն մարդիկ, ովքեր շատ-շատերը ուղղակի յուրացել են վերջի 30 տարիների ընթացքում մեր պետության հասարակության ունեցվածքը, այսօր դարձել են ճակերտավոր քաղաքական գործիչներ, պարազիտի նման ուրեմն հրապարակային գործունեություն են ծավալում ու պահանջում են գործող իշխանությունների հրաժարականը ու ավելին սպառնում են վերադառնալ իշխանության։ Ես կարծում եմ, որ մեր հանրությունը երբեք թույլ չի տալու նախկին որևէ քաղաքական ռեժիմի վերադարձ։ Հայաստանի ապագան գտնվում է ուրեմն նոր քաղաքական ուժերի նոր քաղաքական ուժերը պետք է ձևավորեն Հայաստանի ապագան եւ նրանք պետք է կարողանան Հայաստանը առաջ շարժվել։ Մենք այդ վճռականությամբ ենք առաջնորդվելու, թույլ չենք տալու որևէ նախկինի վերադարձ մեր բոլոր հնարավորությունները համեստ, տագույն հնարավորությունները ներդնելու ենք այդպիսի հետընթաց ուրեմն թույլ չտալու համար։ Ես ասեմ, որ դուք շատ բարդ իրավիճակում եք հայտնվել, են հայտնի ասացվածքը առաջը ջուր, հետևը սուր, նախկինները, ներկաները, որոնք ոչինչով չեն տարբերվում նախկիններից, հասկանալի է, որ ներկա իշխանությունները վախեցած են, բայց նրանց կողմից դրսևորող ցինիզմը չափ ու սահման չունի։ Դուք պատկերացնում եք ազգային ժողովի կարծես թե ամենափորձառու падգամավորը Անդրանիկ Քոչարյանը ասում է, եթե այսպես շարունակվի կկրակենք, ում վրա են կրակելու։ Լավ, այս մարդը տարական, այսպես տրամաբանություն չունի, չի հասկանում, որ այդ կրակոցները հենց իրենց դեմ է ուղղվելու։ Ասեմ ձեզ, որ ընդհանրապես հայ ժողովուրդը եւ Հայաստանը տեսել է, երբ կրակել են ժողովրդի վրա, դա 2008 թվականի մարտի 1-ն են։ Իհարկե, պարոն Ղուշյան, պետությունը օժտված է հարկադրանքի ուժ կիրառելու լեգիտիմ իրավունքով, բայց այդ հարկադրանքի ուժը չպետք է շփոթել սեփական ժողովրդի վրա կրակելով։ Ես դեմ եմ ժողովրդի վրա որևէ իշխանության կողմից կրակելուն, դա հանցագործություն է ու ենթակա է պատժման օրենքի ամբողջ խստությամբ, թող որևէ մեկը չշփոթի քաղաքացիական անհնազանդության կամ մարդկանց իրավունք օրենքով չարգելված միջոցներով քաղաքացիների իրավունքների որևէ սահմանափակում շփոթել զենքով ժողովրդի վրա կրակելը։ Ես ինքս ինձ համար անընդունելի ու դատապարտելի է եւ ես կարծում եմ, որ մեր հանրության կողմից պետք է համարժեք արձագանք լինեն նման դրսևորումներին։ Ակնհայտ է մի բան, Հայաստանում վաղուց անցել են զենքի միջոցով, զոռբայությամբ, զաբոր ջարդելու միջոցով եւ բռնությամբ իշխանության գալու ինչպես նաև իշխանությունը պահելու որևէ ռեսուրս։ Այն բոլոր քաղաքական ուժերը, ովքեր կփորձեն տառապել անփոխարինելիության սինդրոմով, ուղղակիորեն դատապարտված են լինելու անփառունակ վախճանի։ Որևէ իշխանություն հավերժ չէ, այս իշխանությունն էլ հավերժ չի կարող լինել։ Մենք պետք է կարողանանք ընդհանրապես առհասարակ անշրջելի դարձնենք ժողովրդի կողմից իր իշխանությունը օրինական ընտրությունների միջոցով ձևավորելու գործընթացը։ Միայն օրինական ընտրությունների միջոցով է հնարավոր ապահովել պետության բնականոն զարգացումն ու քաղաքական դաշտի առողջացումը։ Մնացած բոլոր սցենարները, որոնք միտված կլինեն իշխանությունը զոռբայությամբ պահելու կամ զոռբայությամբ իշխանության գալու, դա հանցագործություն է եւ ենթակա է պատասխանատվության։ Ես պիտի ասեմ, որ այն իրավիճակը, ինչը այսօր ստեղծվել է Հայաստանում, իսկապես շատ տխուր է։ Դուք պատկերացնում եք արդեն որ երրորդ ամիսն է, մենք ռազմական դրությունը չենք կարողանում այսպես վերացնել։ Հասկանալի է, որ ներկա իշխանությունները փորձում են նման միջոցով ձգել իրենց գոյությունը, բայց որքան կարող է շարունակվել նման իրավիճակ։ Գիտեք, ես ամբողջությամբ կիսում եմ ձեր մտահոգությունը, պարոն Ղուշյան, ամենամեծագույն բացթողումը այս իշխանության ռազմավարական մտքի բացակայությունն է։ Այս իշխանությունը այդպես էլ չկարողացավ կողմնորոշվել ամենակարևոր հարցերում։ Այս իշխանության ցավով եմ արձանագրում, պարոն Ղուշյան, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի երբեք չեմ ցանկացել Հայաստանի որևէ իշխանության ձախողումն ու տապալումը։ Միայն մոլագարն ու դավաճանը կարող է ցանկանալ, որ իր երկրի իշխանությունը տապալվի։
քաղաքացու ակնկալիքն է, որ իշխանությունը նորմալ բնականon գործունեությամբ աշխատի եւ բարիք ստեղծի երկրի համար, նորմալ պայմաններ ստեղծի երկրի համար, բայց այս իշխանության ամենավտանգավոր, կրկնում եմ, ամենատխուր մոլորությունն ու բացթողումը այն էր, որ արդեն ասեցի, որ չունի ռազմավարական միտ եւ ամենակարևորը, ամենահամակարգային ոլորտերում իրականացվեցին այնպիսի քայլեր, որոնց արդյունքը տապալումն ու ձախողումն էր։ Տեսեք, կոռուպցիայի դեմ պայքար։ Մենք չունենք որևէ կոռուպցիոների վերաբերյալ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Ընդամենը 3 տարի խոսել են։ Կոռուպցիայի դեմ պայքարը ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ Հայաստանում տապալված է։ Երկրորդը օրինականության վերականգնման գործընթացը ցավոք եմ ասում, պարոն Գուշչյան, մեր հասարակությունը ինչպես առաջ, այնպես էլ այսօր չի հավատում իրավապահ մարմիններին, չի հավատում դատական համակարգին, ունի խորը անվստահություն այդ մարմինների նկատմամբ։ Մենք որակապես չունենք ոչ ոստիկանություն նոր, ոչ զինված ուժեր, ոչ էլ դատաիրավական համակարգ։ Երրորդը տապալվեց կորոնավիրուսի դեմ պայքարը։ Իհարկե դա գլոբալ մարտահրավեր էր ամբողջ աշխարհում, բայց հնարավոր էր Հայաստանի Հանրապետության բոլոր ռեսուրսների ռացիոնալ օգտագործման միջոցով առավել քիչ կորուստներ ունենալ։ Մահերը, հիվանդությունները մի կողմ, մենք լրջորեն վտանգել ենք մեր կրթության գործընթացը։ Դուք պատկերացնում եք 1 տարուց ավելի է մեր երեխաները դպրոց չեն գնում կամ գնում են շատ մակերեսորեն։ Այդ հեռավար ուսուցման համակարգը այդպես էլ չի կայանում եւ մենք լրջագույն խնդիր ենք ունենալով վաղվա մեր սերնդի ինտելեկտուալ գիտելիքների ձեռքբերման հարցում։ Եվ ամենակարևոր խնդիրը, այս իշխանությունը չկարողացավ ապահովել Հայաստանի եւ Արցախի տարածքային ամբողջականությունը, անվտանգության համակարգը խաթարվեց, փլուզվեց։ Մենք կանգնած ենք այսօր որակապես նոր զինված ուժեր ձևավորելու խնդրի առաջ, գումարած մեր հազարավոր զոհերն ու ուրեմն վիրավորները, հաշմանդամները, գումարած, որ հենց Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 10-ից հետո իր կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի դրույթների չկատարումը, մինչև առ այս պահը մենք ունենք գերիների վերադարձման խնդիր, ինչը պետք է դառնալ այս երկրի թիվ 1 խնդիրը։ Անարժանապատիվ մոտեցում է, երբ որ մենք այսօր գերի ունենք Ադրբեջանում եւ մենք չենք կարողանում փաստորեն լուծել այդ խնդիրը։ Սա մեր հարցերի հարցն է։ Այո, եւ շատ ցավալի։ Եվ շատ ցավալի։ Գիտեք, որպես փաստաբանի ես չեմ կարող իհարկե ձեզ չհարցնել նաեւ ներկա դատավարությունների մասին, ինչպես ասում են, դատաիրավական համակարգի շոուն շարունակվում է, լուրջ որևիցե դատավարության մենք այդպես էլ դեռ ականատես չենք եղել։ Ինչ իրավիճակ է այսօր։ Ես համաձայն եմ ձեր դիրքորոշման հետ, ավելին այդ դատական նիստերը վերածվում են ինչ-որ բրազիլիական սերիալների եւ ոչ միայն վերջը չի երևում, այլև սկիզբն էլ ուրեմն անորոշությամբ է պատված։ Սա խոսում է մի բանի մասին, որ ուշացած արդարադատությունը դա մերժված արդարադատություն է, պարոն Ղուշչյան, որևէ մեկին 1, 2, 3 տարի հետո հետաքրքիր չի լինելու թե այսօրվա մեղադրվողներից մեկը ինչպիսի պատժի է արժանանում, որովհետև կյանքը փոխվում է, կյանքը նոր պահանջներ է բերում, նոր իրավիճակ է ստեղծում, եթե մենք չկարողացանք սկզբից այն սկզբնական ժամանակահատվածում լրջորեն զբաղվել կոռուպցիայի դեմ պայքարով, մենք քանի գնում դժվարանում է այդ խնդիրը։ Նախ վաղեմության ժամկետներ են, երկրորդը հասարակական ընկալման փոփոխության հետ կապված խնդիր ունենք, մարդիկ փոխում են իրենց պատկերացումները, բայց վերադառնալով ձեր հարցին արձանագրեմ, որ ես ինքս խորը մտահոգված եմ դատավարություններով, չեմ տեսնում դրա վերջը, ես խորապես համոզված եմ, եթե ձեր հարցի ենթատեքստը վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի եւ այլ մնացած հնչակ դատավարություններին, ցավոք սրտի պետք է արձանագրեմ այս տեմպերի պայմաններում առնվազն առաջիկա 5 տարիների ընթացքում մենք դատավճիռ չենք տեսնելու։ Իզդան օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չենք տեսնելու, որովհետեւ տեսեք, գործընթացը այնպեսին է, որ Ռոբերտ Քոչարյանի գործով անգամ մեղադրական եզակայությունը դեռևս չի հրապարակվել։ 1 տարից ավել տևում է, ընթանում է դատավարությունը, բայց անգամ մեղադրական եզակայությունը չի հրապարակվել, այսինքն հանրությանը դատարանի նիստում չի ներկայացվել, թե այդ մարդուն ինչ մեղադրանքի առաջադրվել, այդ մարդու նկատմամբ ինչ քրեական հետապնդում է իրականացում։ Պատկերացնում եք, եթե այս տեմպերով է շարունակվում, մոտավոր հաշվարկ ասեմ, որ մեր հանրությունը ուղղակի պատկերացում կազմի։ Եթե չեմ սխալվում, մոտարապես 800 վկա կա դատակոչված այդ գործով։ Այս տեմպերի դեպքում միայն այդ վկաների
դատարանում ցուցմունքներ տալու գործընթացը կարող է տևել մոտ 3 տարի։ 3 տարուց հետո փաստաթղթեր մի քանի 100 հատորներ են փաստաթղթերը։ Մի 2 տարի տևելու է այդ ուրեմն փաստաթղթերի հրապարակումն ու հետազոտումը։ Դրանից հետո ենթադրենք դատարանը գնաց խորհրդակցական սենյակ դատավճիռ հրապարակելու, այդ դատավճիռի հրապարակումից հետո կողմեն իրավունք են ունենալու բողոքարկելու վերաքննիչ դատարան, այնուհետև վճռաբեկ դատարան, հետևաբար ամենալավագույն ցանկության դեպքում ամենաարագ տեմպերի դեպքում էլ մենք առաջիկա 5 տարիների ընթացքում այս գործով պետք է չակնկալենք դատավճիռ։ Իսկ դա նշանակում է, որ սա արդեն մեր ուշացած արդարադատություն է։ Սա նշանակում է, որ սա արդեն մերժված արդարադատություն է։ Իսկ սա նշանակում է, որ մեր ժողովրդին խաբեցին, պատասխանատվության չենթարկեցին մեղավորներին, որ այս երկրում որևէ կոռուպցիոներ չենթարկվեց պատասխանատվության, չվերադարձվեցին հասարակությունից ու պետությունից թալանված միլիոնները, բայց դուք դրա համար եք եկել իշխանության։ Այո, այդ կոչերով, այո, այդ լոզունգներով եք եկել։ Դուք խոստացել եք խուզել բոլոր շմայստերի գլուխները։ Դուք խոստացել եք բոլորին ծեփել պատերին, ասֆալտերին եւ կոպեկ առ կոպեկ վերադարձնել։ Դուք խոստացել եք բանակին ուղղել 2.5 միլիարդ ԱՄՆ դոլար հայտի կոռուպցիոներներից վերադարձնելով։ Դուք այս լոզունգներով եք եկել իշխանության։ Եթե չեք արել, հետո ձեր գործունեությունը անարդյունավետ է։ Ավելին, այդ քրեական գործ հարուցված անձին հանդեպ հարուցվել են այդ քրեական։ Այսօր ազատ ֆրֆռում են ու ուզես գնում են արտասահման, Ռուսաստան, մանավանդ ասենք նույն Ռոբերտ Քոչարյանի ազնագիրը, նույն Նիկոլ Փաշինյանի հրանգով տրվել է իրեն եւ նա ազատ շրջում է ասում։ Դե կանան 5 չէ 10 տարի է դատավարությունը շարունակել։ Մարդկանց վրա ծիծաղում են։ Այս իրավիճակը ստեղծում է անվստահության, անարդարության զգացում, երբ որ մարդը տեսնում է, որ իր հարևանին, իր բարեկամին, իր մերձավորին մի ձու գողանալու կամ մի գրպանահատին պատասխանատվության է ենթարկում եւ տեսնում են, որ այս երկրի իրական հանցագործները պատասխանատվությունից դուրս են, ինչպես դուք եք ասում, ազատ ֆրֆռում են, մարդիկ կորցնում են հավատը պետության նկատմամբ։ Մարդիկ արդեն բացահայտ խոսում են, որ երկրում կառավարում չկա, իշխանությունը եւ հասարակության հետ ունեցած կապերը կտրվում են։ Սա է խնդիրը, պարոն Ղուշչյան։ Այո, եւ այս տխուր իրավիճակը դեռ շարունակվում է։ Այո։ Գիտեք, հայրենիքի փրկության շարժումը, ինչպես ասում են, չնայած օրեցօր թափ է հավաքում, բայց թունելի վերջի լույսը չի երևում։ Պարոն Ղուշչյան, անկախ դրանից ով է թափ հավաքում, ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում փողոցում, ես դեմ եմ փողոցի իշխանության ձևավորմանը։ Ես կրկնում եմ, ես իմ պատկերացած Հայաստանը, արդար Հայաստանը, դա օրինական ընտրությունների միջոցով իշխանության ձևավորման գործընթացն է։ Ասեմ ավելին, այս միջոցներով քաղաքական խնդիր լուծելը չի լուծելու խորացող քաղաքական ճգնաժամը։ Հանրության մեջ ներվ կա։ Այդ ներվը հանելու համար մեզ անհրաժեշտ է պրոֆեսիոնալ բժշկի միջամտություն։ Իսկ այդ պրոֆեսիոնալ բժիշկը իմ պատկերացում դա նորմալ քաղաքակիրթ աշխարհին բնորոշ գործողություն է, դա ընտրություններն են։ Ընտրություններով է միայն հնարավոր լինելու հանրության միջից հանել այս ներվը։ Ընտրությունները պետք է իսկապես համապատասխանեն միջազգային չափանիշներին, ժողովրդավարության սկզբունքներին, ազատ եւ արդար թափանցիկ լինեն, որպեսզի որևէ մեկի մոտ կասկած չմնա։ Եթե 17 քաղաքական ուժերը հիպոթետիկ եմ ասում, եւ ընդհանրապես գործող իշխանությանն, ընդհանրապես մեր հանրային կյանքին մասնակցող, կառավարմանը մասնակցող բոլոր ուժերին է սա վերաբերվում։ Եթե որևէ մեկին թվում է, որ մի սենյակում 3-4 հոգի պետք է հավաքվեն ու որոշեն, թե ով պետք է լինի մեր իշխանությունը երկրի, մենք վերջնականապես կկորցնենք մեր պետականությունը։ Չի կարելի անկախ նրանից ովքեր են այսօր որոշեն Նիկոլ Փաշինյանը պետք է մնա իշխանության, թե չմնա։ Նիկոլ Փաշինյանին իշխանություն պահողն ու հեռաստողը պետք է լինի ժողովուրդը։ Վաղը ուրիշը կլինի, Վազգեն Մանուկյանը կլինի, ով ուզում է լինի, իմ համար ազգանունը այստեղ կարևոր չի, իմ համար արժեքն է կարևոր։ Ես դեմ եմ, որ 4 հոգով որոշեն, պախանները որոշեն, թե ով պետք է երկիրը ղեկավարի։ Այլ որ մենք գգանք այդ process-ին, գգանք այն գիտակցմանը, որ իշխանության աղբյուրը բացառապես ժողովուրդն է, ես դες հավաստիացնում եմ, այսպիսի քաղաքական խժդժություններ, խարդավանքներ, բանսարկություններ, այսպիսի փողոցային
ուրեմն փոքրիկ խուլիգանությունների մենք ականատես չենք լինի։ Գիտեք, քաղաքական բանավեճի որակն ու պլանկան այն աստիճան է իջել, որ այսօր հայոյանքը դարձել է քաղաքական մշակույթի անբաժան մասնակից։ Ես ամաչում եմ անկեղծ ասած, որպես Հայաստանի քաղաքացի, դու միակ լսեք հրապարակում ինչեր են խոսում, վառելուց, գյուլելուց, գնդակահարելուց, ուրեմն, չգիտեմ, պիտակավորումներից, մատնում են մարդկանց ընտանիքներ։ Ցավոք սրտի սա փոխադարձ է։ Այսինքն այս միա չարության ատելության մթնոլորտ է ստեղծվել երկրում, երբ որ քաղաքակիրթ լեզուն չի ընկալվում, չի ընդունվում մարդու, եթե Նիկոլ Փաշինյանին եւ նրա ընտանիքին չես հայոյում, ընդ որում ամենախիստ հայոյանքները, ուրեմն դու ինչ-որ առումներով լոյալ ես նրա նկատմամբ։ Եթե 17 քաղաքական կուսակցություններին դու ամենավերջի ձևով չես հակադարձում, ուրեմն միտեղ ինչ-որ, այսինքն քաղաքական մշակույթի մակարդակը այն աստիճանի են արժեզրկել այս ուժերը, սև ու սպիտակները, որոնք այն մարդիկ, ովքեր իսկապես ցավում են մեր երկրի համար, ովքեր իսկապես գիտակցում են, որ հանուն իշխանության չի կարելի կորցնել հայրենիքը, ապշահար նայում են, այս ինչ է կատարում, այս ինչ են անում իրար։ Մեկը մյուսին արժանի եք ուրեմն։ Դուք մեկը մյուսին շարունակությունն եք։ Հետևաբար նոր որակ է պետք մեր երկրին։ Այ դուք հիշատակեցիք արտահերթ ընտրությունների մասին գաղափարը։ Լավ, այս իրավիճակում հնարավոր է Հայաստանում անցկացնել արտահերթ ընտրություն։ Գիտեք, իսկապես մենք գտնվում ենք կրիտիկական իրավիճակում, բայց ես ուրիշ այլ օրինական միջոց չեմ պատկերացնում։ Լավ, հիմա պատրաստ չենք, ենթադրենք կա որոշակի հանրության մոտ էմոցիա կա, այսինքն մեր հասարակությունն էլ այսօր պատրաստ չէ գիտակից ընտրության, որովհետև հետ պատերազմյան շրջանում մենք ունենք հազարավոր ընտանիքներ, որոնց զավակները խոնարհում են նրանց յուրաքանչյուրի լուսավոր հիշատակին զոհվել են, վիրավոր, հաշմանդամ զինծառայողներ ունենք, իսկապես հանրության մոտ էմոցիոնալ ֆոն կա։ Ուրեմն եկեք քաղաքական դաշտը գա կոնսենսուսի, ուրեմն հանդուրժողականության մթնոլորտ ձևավորվի, պայմանավորվում ենք 1 տարի, 6 ամիս, 3 ամիս հետո այս խժդժությունները դադարեցնում ենք, գնում ենք ընտրությունների նորմալ միջավայրում եւ հանրությունը ում ձայնը տվեց, թող նա էլ ձևավորի Հայաստանի հաջորդ իշխանությունը, ինչի մասին է խոսքը։ Շատ հետաքրքիր է, գիտեք, հիշում եմ հայտնի թեզիսը կապված հոկտեմբերյան 6 հեղափոխությանը, ստեղծվել էր այնպիսի իրավիճակ, որ վերևները չեն կարողանում, ներքևներն չեն ուզում։ Հիմա պատկերացնում եք, նորից եմ կրկնում, առաջը ջուր, հետևը սուր տարբերակն է եւ պետք է դուրս գալ այնուամենայնիվ։ Իհարկե, ես պարոն Ղուշյան խորապես համոզված եմ, քանի մենք չենք դուրս եկել այս հետպատերազմյան կատակլիզմից, մենք երբեք չենք կարող ապահովել Հայաստանի բնականոն զարգացումը։ Ես քաղաքական ուժերից ակնկալում եմ դրսևորել իմաստություն, զսպվածություն, Հայաստանի հանրության մոտ չմեծացնելու, չխորացնել պառակտումը։ Սա մեզ լավ բանի չի տանելու, սա մեր վերջի հայրենիքն է եւ հանուն իշխանության չի կարելի կորցնել մեր պետականությունը ու հայրենիքը։ Եթե աշխարհը, գիտեք, աշխարհը շատ ուշադիր տեսնում է, եթե վերջապես այդ մարդիկ ուշիուշով հետևելով մի օր հանգելու են հետևության, եթե այս ժողովուրդը չի կարողանում իր այս փոքրիկ պետությունը կառավարել, ղեկավարել, այստեղ անընդհատ խժդժություններ են, այստեղ անընդհատ իշխանության համար պայքար է, այստեղ անընդհատ կրակում են իրար վրա, այստեղ անընդհատ իրար տակ են փորում, զբաղված են խարդավանքներով, մի օր այդ աշխարհը ուրիշ ձևով է նայելու մեզ։ Հետևաբար եկեք մի հատ սթափվենք, զգաստանանք եւ հասկանանք, որ մենք այլևս սխալվելու տեղ չունենք։ Այո, աշխարհի խոսքեր։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Ես շատ ուրախ եի, որ մեր հյուրն եք, որտեղ նոր տարուց հետո չէինք հանդիպել, առավել եւս առիթը հաճելի է ստեղծվեց Արդար Հայաստան կուսակցությունը, որի նախագահը դուք եք, եւ ես հույս ունեմ, որ հենց ձեր կուսակցության անվանումը ձեզ տանելու է այն ուղղությամբ, որի համար դուք ստեղծվել եք, ստեղծել արդարացի երկիր, օրենքի երկիր, որտեղ մարդը իրեն ապահով զգա։ Շատ շնորհակալություն, պարոն Ղուշյան։ Եվ պայմանավորեցինք, որ առաջիկայում նոր հանդիպումներ կունենանք։ Սիրով, պարոն։ Շերի բարեկամներ, այսօր Բաց TV-ի տաղավարում մենք հյուրընկալել էինք Արդար Հայաստան նորաստեղծ կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին, ով նաև մեր լավագույն փաստաբաններից մեկն է, ում հետ միշտ էլ հաճելի է զրուցել, որտեղ նա միշտ անկեղծ է, բաց ու թափանցիկ։ Այսօր այսքանը, ցտեսություն։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։